ծնվել եմ այն հողում, ուր գմուշ չեն դողում, պապերի շեն ու օջախ, այս կյանինը չեն թողնում, ես ծնվել եմ այն հողում, ուր արևն ալթերնողում, լեռների վրա հսկա, ատանում է ուշով, Բարև ձեզ, actually no, we need to. Okay. Բարի երեկո ձեզ, մերսի որ միանում եք, այսօր էլի հետևեցի նորություններին, հետևեցի ցույցերին եւ այլն, եւ հետևեցի միևնույն ժամանակ կապիտուլյանտների վարքագծին, տեսա իրենց սովորական բադիկները, բնականաբար բադիկներից գլխավորը խուճուճն է, որը օգտագործեց իր բոլոր ջանքերը, որպեսզի մեր տղաները մատաղացու ոչխար դառնան, իրենց հիմար գումարի առջև, բայց ցավոք սրտի միայն գումարը չի իրենց մոտիվացիան, որովհետև եթե դուք հետևեք ԿՊԻ-ի գործունեությանը, այսօրվա իրենց հայտարարություններին, դուք կտեսնեք, որ նրանց համար մեր տղաների մահը, մեր հայրենիքի կորուստը միանգամայն նոր ճանապարհ է բացել իրականացնելու այն ամենը, ինչ իրենք միշտ ցանկացել են, բայց քողարկված են խոսում այդ մասին։ Եվ մենք դեռևս ունենք ռազմագերիների իրավիճակը, որը ռուսական միջնորդությամբ լուծվում է, կարծեմ հենց այս պահին, այդ հետաքրքիր խորհրդավոր թռիչքը, որը տեղի ունեցավ Երևանից Բաքու, դա էլ է շատ սիմվոլիկ, այդ ձևն էլ որ իրականացվել է։ Իտալիան Ադրբեջանի հետ ռազմավարական գործընկերություն ունեցող պետություն է, երկիր է, որը պրոադրբեջանական քարոզչությամբ է զբաղված, առավել ցայտուն եւ արտահայտված կերպով, հատկապես վերջին 2 տարիների ընթացքում եւ բավականին միակողմանիորեն արտահայտված, այսինքն ավելի շատ պրոադրբեջանական, քան հայկական, որովհետեւ ինչպես որ անգլիական BP-ն, այնպես էլ իտալական INI-ը հանդիսանում են հարավկովկասյան գազային միջանցքի համակարգի սեփականատերերից մեկը եւ իրենց համար ուղղակի հրաշք է այս իրավիճակը, ես չեմ չափազանցնում, նման ընկերությունները, քանի որ հսկայական ֆինանսներ են ապահովում իրենց երկրների տնտեսությունների համար, ես ինչպես քանիցս ներկայացրել եմ իմ լայվերում, երբեք էլ չեմ վարանում տարատեսակ մեխանիզմներ օգտագործել, որպեսզի մաքսիմալ շահ ստանան մինիմալ ծախսերի, մինիմալ զոհաբերությունների դաշտում եւ մինիմալ զոհաբերություն կարող են համարվել հայ ազգի մնացած 3.150.000-ի 5,000 տղամարդ զավակները, որդիները մեր հինավուրց հայրենիքի, կորսված նաև ոչ առանց իրենց հետաքրքիր նախորդ դարերի խաղերի, մեր տարածքների կորուստը, իրենց համար դա ոչ մի բան է։ Եվ այս առումով իրենք ամբողջովին համընկնում են, տեսեք, ես միշտ շեշտել եմ թե Շվեդիայի կառավարության ծրագրերը, թե Գերմանիայի, թե Բրիտանիայի, իրենք ուրեմն ունեն արտաքին զարգացման ծրագրեր, որոնք սորոսական կազմակերպությունների հետ միասին ներդրում են իրականացնում առայն, որպեսզի մեր փոքրիկ պետության փոքրիկ գրանտակերները ընկնեն շատ մեծ խաղերի մեջ եւ բերեն հասցնեն մեր շատ մեծ զոհողությունների,
որոնք կրկնում եմ այդ պետությունների տեսանկյունից համարվում են շատ փոքր զոհողություն եւ շատ մեծ շահ։ Մեկ վարքյան։ Այնա լեփտոպը։ Շատ ներողություն։ Կներեք, մենակ եմ իմս։ Էլա Ֆրեդի, էլա դո, էլա։ Եվ այս գերիների հարցն է մնացել, իրենց այս այսպես կոչված իմ թավշական, իմ քայլական, իմ չգիտեմ ինչականների մոտ, իրանք շարունակում են, как ни в чем не бывало։ Իրանք խոսում են կախարդական փայտիկից, իրանք խոսում են, չգիտեմ, Ադրբեջան-Թուրքիայի հետ տնտեսական հարաբերություններից եւ Իտալիան իրականացնում է հետաքրքիր միջնորդության դեր։ Ռուսաստանի Դաշնությունը մինչև վերջ քամում է քաղաքական իշխանությունը, մինչև վերջ քամում է այս խամաճիկների իշխանությանը, տանելով շատ վտանգավոր կետերի մեզ բոլորիս։ Եվ մենք ոչ թե կորցնում ենք մեր ինքնիշխանությունը, այսինքն այս ամենին հետևելով, ես կարող եմ ասել, որ մենք կորցրել ենք ինքնիշխանությունը։ Այսինքն մեր երկրի ղեկը տրված է այլոց ձեռքը, ես կարող եմ խնդրել, երբ որ ես լայվ եմ անում, ինձ մեսենջերով, WhatsApp-ով մի գրեք, որ քանի ես լայվ եմ անում, այս ինչ բանի մասին էլ խոսամ, այն ինչ բանի մասին էլ խոսամ, ես չեմ կարող դա անել։ Եթե կա ինչ-որ նյութ, որը իմ ասացի հետ համահունչ է եւ դուք ուզում եք հավելեք եւ կա հղում, դուք կարող եք հանգիստ դա դնել հղումի ֆորմատով դնել կոմենտներում եւ այսպես քննարկել մարդկանց հետ հետաքրքիր thread-ել կառաջանա եւ դա շատ ավելի օգտավետ է։ Ինձ մի գրեք այս պահին, որ ես ինչ ասեմ։ Ես գտնում եմ, որ մեր ընդդիմությունը չպետք է տուն գնա։ Ես գտնում եմ, որ երբ որ մենք ասում ենք հայրենիքը փրկել է պետք, դա բառացի այդպես է, եւ ես տեսնում եմ, որ մեր հասարակությունը իսկապես չի հասկանում, որ մենք փրկվելու ապրանք ենք իսկապես, մենք պետք է ինքնափրկենք մեզ, հավասարապես թե ռուսների ազդեցությունից, թե թուրքերի, թե մյուսներից։ Մեր օրակարգը ոչ ոքի համար առաջնահերթություն չէ, եւ ես հատկապես ուզում եմ այսօր հնչեցնել Okay, ես մի լուրը կարդամ եւ հետո ես կանցնեմ Անդրանիկ Քոչարյանի մի արված հայտարարությանը։ Ես գտնում եմ, որ սրանք բոլորը խունտայ են։ Խուճուճի ապուշ ստատուս է այսօր, որը պասեր տրված Մանեթ Հանդիլյանից Արցախից։ Այսօր Անի Սամսոնյանի իբր թե քլնգել է այդ Մարինա Կարապետյանին։ Այս Անդրանիկ Քոչարյանի եզությունը, ինչու՞ս ապուշությունները, այս ամեն ինչը իրանք դեռևս իրանց թվում է, իրանք իշխանություն են։ Այո, լուսավոր Հայաստան, քեզ թվում է, որ դու հլեն ինչ-որ բան ես, դու չկաս։ Եվ ես հիմա հատիկ սա deconstruct եմ անելու։ Այսօր ազգի տեղը, որը ցանկանում է պետություն, եւ իր պետությունը ոչ մեկի սայլին, սեփ չի։ Դու քո պետականությունը, քո ազգային ինքնությունը հաստատելու համար ոչ մեկին պարտք չես։ Բայց իրենք 2.5 տարի է ցանկանում էին ապացուցել, որ մենք պարտված ենք։ Իրենց համար Արցախցին եւ Արցախցի ղեկավարները եւ Արցախյան ազատամարտի բոլոր մասնակիցները մեզ հաղթանակ բերածները վտանգավոր են այնքանով, որքանով իրենք մեզ տալիս էին այդ շատ սպասված դարերի ընթացքում հաղթողի մենտալիտետը, որին պարզվում է ես ձեր այդ մերժենք Սերժին այս ապուշությունը, երբ որ ես դիտում էի, դուք դա չէիք ընկալել։ Դուք ես դա ընկալել էի։ Ես իմ 30-ամյա նորաստեղծ պետությունից չէի սպասում որևէ հրաշքներ երբևէ, բայց ես այդ պետության կայունացման եւ հզորացման համար եւ սխալների շտկման համար ամեն ինչ կանեմ։ Եվ կանեմ ճիշտ ձևով։ Եվ այսօր այդ ճիշտ ձևը, ով որ ազգ է, Անի Սամսոնյան, եթե դու ազգ ես, Մանեթ Հանդիլյան, եթե դու ազգ ես, դու այսօր պետք է լինեիր փողոցում ու դուք ոչ մեկը չպետք է տուն գնայիք ու դուք չպետք է գնայիք էշեշ խոսալու չգիտեմ որտեղ, ինչ որ պաշտոն կպցնելու։
Հիմա ուրեմն կարդամ այս հայտարարությունը. Сопредседатели Минской группы ОБСЕ приедут в Баку и Ереван в эти выходные дни на переговоры по мирному урегулированию конфликта вокруг Нагорного Карабаха. Исполняющий обязанности помощника госсекретаря США по делам Европы и Евразии Филипп Рикер заявил на брифинге, что формат Минской группы сам по себе был успешным, так как на протяжении значительной части 30 лет был мир, даже если и хрупкий. США настаивают на выработке прочного решения конфликта за столом переговоров. Այսինքն իրենք մեզ այդ պարտության ինքնազգացողությունն են տալիս, հա, հիմա կտեսնեք Անդրանիկ Քոչարյանի, Անդոնի ճառը հեսա կդնեն։ Իրենք ուզում են, իրանք հիմա ասենց մեզ դագաղի մեջ դրել են, կրշկեն քաշել են, ուզում են արդեն խփեն։ Ու վաղը սա պետքա կանգնացվի, իսկ վաղը չեմ մյուս օրը, այսինքն վաղը պետքա կանգնացվի այս process-ը։ Վաղը չեմ մյուս օրը, երբ որ Բաքվում պարադ է, այդ պարադին զուգահեռ Նիկոլի մաման պետք է լացացնի ազգը, եթե կա ազգ, եթե կա տղամարդ։ Ու թող գան մեր ռազմագերիները այսօր կամեկուց, հարգելի մեր ռազմագերիների ծնողներ, հարգելի մեր զոհվածների ընտանիքներ։ Դուք պետք է սխկեք այս դավաճանների իշխանության գլուխը, որովհետև իրանք մեզ գերի տվեցին, իրանք մեզ սպանեցին։ Եթե դուք դա չանեք, ուրեմն մեր հերոսները գերի են ընկել եւ զոհվել են հանուն ոչնչի։ Այնտեղ որ հայ արյունը թափվել է մեր պատմական հողում, այդ հողը մերն է։ Ու թքել եմ ես իրանց գրիչների վրա։ Ու երբ որ այստեղ կլինի այս OBS-ին, իրանք պետք է զգան, որ ստեղ ազգ կա, որ իր ինքնությունը պաշտպանում է։ Այդ օրը, երբ որ այդ աննասուն երկրի հրապարակում, որ նա հայեր են կառուցել, անցնելու է այդ աննամուս շքերթը, որտեղի ցույց են դնելու են զրահատեխնիկան, որը մեր դագդիգական նահանջող զորքը, Նիկոլի եւ Արծրունի եւ մեր բանակի գլխից տրած աննասուն Տոնոյանի շնորհքով ոչ թե ոչնչացվել է, այլ թափ թազա գարաժից պրոստը հանձնվել է Թուրքին, այդ նույն պարադի ժամանակ, այդ նույն դոփյունների տակ, խուճուճի մարդը, Անդոն, Գանդոն ու մնացած բոլոր դալբայոբները սաղ բարերը ես ցենզուրա չեմ դնելու։ Այդ օրը պետք է իրանք հանրային պախարակման ենթարկվեն, հա Նիկոլ։ Ու ոչ մի ԱՄՆ դեսպան, ոչ մի իտալացի դիպլոմատներ, ոչ մի գրողուսև ցավ գյորմամիշ, ու թող Լավրով դյադյան Մոսկվայից իր հեքիաթները պատմի։ Այս ձևով մենք պետք է մեր պետությունը պահենք, որովհետև ինչ-որ ծակերից դուրս են գալիս ինչ-որ Ժիրար Լիպարիցյաններ, ինչ-որ Լևոն աննասուն Տեր-Պետրոսյաններ։ Նոյի թվից Թուրքի հետ քիրվայություն անելու համար 20 տարի լոզերը թափած աննասուն հայվաններ, որոնց շատ ավախացնում Վազգեն Մանուկյանի թե հայրենասիրությունը և թե ընդունակությունը վարել այնպիսի բանակցություն, համագործակցելով, զրուցելով թե Արցախյան նախագահների և Արցախցի նախագահների, թե Ռոբերտ Քոչարյանի, թե Սերժ Սարգսյանի, որտև Արցախի հարցը Արցախցին է լուծելու, Հայաստանի հարցն էլ Արցախցին լուծելու, թքել եմ գլնդելների վրա, ում կարծիքով Արցախը պետք է Հայաստանին լսի, լսեցինք, կարտոլ։ Հիմա իմ ազգը կամ կարտոլ է, կամ ազգ է, չկա երկընտրանք։ Մի հատ այս աննասունին տեսեք, որ մոր փորն անգել, որովհետև ընդդիմություն ջան դու տուն ես գնացել։ Ես ինչքան էլ հարգեմ այդ ընդդիմություն, չգիտեմ ինչ, ես ձեր հայտարարություններից հոգնել եմ։ Դուք իրանց տալիս եք լեգիտիմություն։ Այսօր էդ ում էր հանել այդ աննասունը փողոց, այդ պահպանակներին քանի հոգի են, մատերի վրա կարելի էր հաշվել։ Մերն է մեր հայրենիքը, հասկանում եք, սրանք Թուրքին են հանձնում։ Մի հատ լսեք սրան։ Ուստի դիվանագիտությունը պետք է հիմնված լինի։ Դիվանագիտությունը պետք է հիմնված լինի։ Բիձա։ Ազգային ժողովի մեծարգո նախագահություն, հարգելի գործընկերներ։ Շատ մեծարգո։ Այսօրվա հայտարարությունը չի վերաբերելու պատերազմի պատճառներին, մեղավորներին եւ այլն։ Ստացված իրողությունների պայմաններում գլխավոր խնդիրը հետեւյալն է. ինչպես ուշքի գալ ու շարունակել ապրել, ինչպես նվազագույնի հասցնել
պատերազմի կործանարար հետևանքները եւ վերջապես ինչ գործոններով կառուցել մեր երկրի ապագան։ Խորապես Մեզ 2 տարի գիտակցաբար պլանավորված ձևով դեպի պարտություն տարած այս բիձեն նախկին Լևոնի աջ ջեբի թաշկինակը այսօր ինքը մեզ պատմելու է ինքը ոնց է մեր համար ապագա կառուցելու Դուք մի հատ մտածեք էլի այն արժանապատվություն ազգ ինքնություն մի հատ խորացեք այս բիձեն մտել ազգային ժողով այսօր ու այս բաներն է խոսացել Ցելով ստեղծված իրավիճակը եւ փորձելով այն համադրել հետ պատերազմական շրջանում թրիչքային վերածնունդ ապրած երկրների փորձի հետ արդեն հստակ նշмарվում են մեր հետագա անելիքները Պատերազմից հետո թրիչքային չգիտեմ ինչ արած ազգերը Սա այն նույն ես անընդհատ հղում եմ կատարել Գերմանիայում այցի ժամանակ Նիկոլի արած հայտարարությանը, երբ որ նա Հայաստանը համեմատեց այն ժամանակվա դրությամբ պատերազմը հաղթած Հայաստանը, թե դիվանագիտական եւ թե ռազմական դաշտում, ռազմաքաղաքական դաշտում։ Ասաց, որ Հայաստանը նման է երկրորդ համաշխարհայինից հետո Գերմանիային։ Եվ այդ նույն օրը այս տխմար կենթանին ազգային ժողովում ասաց, որ ապրիլյանի հաղթածներին ինքը Նյուրնբերգի ենթարկելու։ Հիմա այսինքն ինքը մեզ համեմատում է, այսինքն տեսեք ոնց սցենարը ինչպես artificial է, ինչպես արհեստականորեն ստեղծված է։ Մեզ հաղթած պետությունից այն նման ապուշ հայտարարություններ անելով բերեցին հասցրեցին պարտության դուռը, որը իրենք եւ համակարգեցին։ Այսօր արդեն ռուսական մամուլն էլ էր գրում, որ մեզ վաճառել են որ մեր Արցախը վաճառել են, որ Ալիևը առել է հաղթանակը։ Այսինքն իմ համար նորմալ երկրի նորմալ ազգային ժողովում պետք է այսօր падգամավորները կանգնեին ու ասեին մի րոպե, եթե այս թշնամին առել է այս հաղթանակը, ինչքանով է լեգիտիմ այդ հաղթանակը, որոնք են միջազգային իրավունքի լծակները, այդ կեղծ խաղի հետևանքով հաղթանակը առած կողմին պատժելու համար, բայց պատժելը պլաններում չկա, այն ժամանակ էլ չկա, մենք 2 տարի ոչինչ, ոչ մի կերպ չենք իրագործել, որպեսի զսպաշապիկի մեջ պահենք մեր 2 պատմական թշնամիներին, որոնք անթաքույց սպառնում էին մեզ, թե պատերազմով եւ թե մեր հայրենիքը իրենցով անելով։ Այսինքն մենք չենք ունեցել իդեմս Ադրբեջանի եւ Թուրքիայի, ինչ որ խաղաղասիրական հայտարարություններ անող ու բոլոր մասնագետները անընդհատ կրկնում են, որ մյուս կողմից գալիս են թշնամական հայտարարություններ, մեր կողմից գնում է խաղաղասիրական ինչ-որ ապուշություն, որը խոճուճի ջեբում վերընկած Զոհրաբը Մնացականյան իր շպագատ ժպիտով ներկայացնում են իբր թե իրանք այտենց չիշ ցիվիլիզովնե բան, այտենց շատ իրանք առաջադեմ էին բան, էլի, իսկ իրանք այտենց գեղցի լինելուց էին ասում, իսկ դա այդպես չի։ Միջազգային դիվանագիտական լեզվում չկան գեղցիներ եւ այլն, կա այն խոսքը, ինչը որ դու ասել ես, եւ դիվանագիտության չգրված օրենք։ Եթե դու քեզ խփողին չես պատասխանում, ինքը բառով խփեց չես պատասխանում, այդ ինքը քարով է խփելու ու դու էլի չես պատասխանում, ու այդ ժամանակ դու դառնում ես պարտված։ Առաջին հերթին անհրաժեշտ է ազնիվ լինել ինքներս մեզ հետ եւ լիարժեք պատասխանատվությամբ ընդունել պարտությունը։ Հասկացաք։ Ինքը ասում է, որ մենք ընդունենք պարտությունը։ Մենք չենք ընդունում, որովհետև մեզ դավաճանել են։ Նույնիսկ գերմանական պրեսան, Անդոն ջան, եթե դու լսում ես, այդ ջանը հետ եմ վերցնում արժանի չես։ Մանավանդ որ բռնապետական Իրանում էլ են այս ջանով խոսում, դու այդ ջանին արժանի չես, որովհետև Իրանին չես սիրում, Իրանի հետ հարաբերություններն էլ ես փչացրել։ Ոնց ասեմ հիմի, չհայոյեմ, էլի փիծ բառ չեմ ուզում ասեմ։ Բայց ինքը ցույց է տալիս, որ նույնիսկ եթե սեղմ ժամանակ ունեն ու իրանք գնալիք են, իրանք կարճ ժամանակում այդ պարտության կոնցեպտի մեջ կատարելու են հսկայական, ոչ թե ցավոտ փող զիջումներ, հսկայական զիջումներ։ Երբ որ ինքը ասում է ընդունենք, որ մենք պարտված կողմ ենք, նշանակում է մենք կապիտուլյանտ ենք։ Երբ որ ինքը մեզ համեմատում է պատերազմներից հետո թրիչքային չգիտեմ ինչ ապրած երկրներ, ինքը նկատի ունի Ճապոնիա եւ Գերմանիա, բայց մենք ինչի ենք համեմատվում իրանց հետ, ես չեմ հասկանում։
այսինքն ինֆորմացիոն դաշտում ինքը անում է մի հատ վբրոս, որը աբսոլյուտնը չի համապատասխանում իրողությանը, որովհետև մերը իսկապես ազգային ազատագրական պայքարը հանում մեր ինքնության, ու ինքը ամեն ինչ արել է, որ այդ ազգերի ինքնորոշման իրավունքի սկզբունքից բխող կարգավորումը ամբողջովին դառնա ինչ զրոյական կետ, բանակցություն զրո կետից, Արցախ չի եղել, Հայաստան չի եղել, կլինի այն, ինչը հարմար է գլոբալ կորպորատիվ շահերը ներկայացնող բոլոր ուժերի համար, եւ այդ ուժերը հանդես են գալիս շատ ակտիվորեն թե Ռուսաստանից, թե Թուրքիայից, թե Իտալիայից, թե Բրիտանիայից, թե Գերմանիայից, թե ԱՄՆ-ից եւ թե Իսրայելից։ Պետք է հասկանալ, որ կատարվածը այլ կերպ հնարավոր չէ անվանել։ Պարտվել ենք թե ռազմի դաշտում, թե բարոյապես եւ թե հոգեպես։ Ռազմի դաշտ, բարոյապես հոգեպես։ Այնտեղ պրամիժուտքի ինքը դիվանագիտականը ու քաղաքականը կուլ է տալիս, որովհետև պատերազմը դու մղում ես ինֆորմացիոն դաշտ, դիվանագիտական դաշտ, ռազմական դաշտ, քաղաքական դաշտ եւ սովորաբար ասում են ռազմաքաղաքական։ Լուկավիտ էլի, խափում է, ամեն բառը խափում է։ Ինքը հիմա լինելով իմ երկրի ազգային ժողովի падգամավոր, ինքը սադրում է իմ ազգային շահը, ինքը խոսում է լեզվամտածողությամբ, որը չի համապատասխանում իմ ազգային շահին։ Ու ես պարտված չեմ, ես դավաճանված եմ, դրանք տարբեր մոտեցումներ են։ Շարունակի։ Որ պարտված լինելու փաստը լրացուցիչ բարդությունները առաջ քաշելու ու տեսեք, էլի ինֆորմացիոն հետաքրքիր ենթագիտակցական մեթոդը, այդ նույն բառը 3 անգամ, այդ մենակ չես, եւ այդ մեկ մարդը դու ես, այսպես դմդմփու, թալանչի, ռոբասերժակ, այս ամեն ինչ է, որ ասում ես, հասկանում եք, իրանք շատ պրիմիտիվ բառերով են խոսում, իրենց մեջ չկա իրավաքաղաքական ոչ մի բան, ինքը հենց հիմա սղացրեց քաղաքական, դիվանագիտական դաշտը ներկայացրեց որպես հաղթող, իսկ ռազմական դաշտում պարտվել ենք ու անցավ ժողովրդին մեզ, բարոյահոգեբանական դաշտը։ Իրանք իբրև թե դրա մեջ մեղք չունեն, բանակն է պարտվել ու ժողովուրդը։ Մի հատ դուք ես սլիզիստի անասունին էլի լսեք, հələ։ Սակայն պետք է հնարավորինս արագ դուրս գալ բարոյալքված վիճակից։ Հնարավորինս արագ, այսինքն քանի մենք թույլ ենք տալիս սրանք հավաքվեն էշեշ դուստան, այդ է հնարավորինս արագը։ Ու քանի որ շատ քաղաքակիրթ են գվարվում իրանց հետ, կոկոլը այս ամա արանքում, հələ նույնիսկ արդեն պաշտոնապես հասցնում է հանդիպել ԱՄՆ-ի դեսպանի հետ։ Ու ես զարմանում եմ, որ մեր լրատվականները ԱՄՆ-ի դեսպանին հələ ոչ միտեղ քորներ չեն արել, հարցեր չեն տվել, թե Նիկոլը որ բունկերում էր ի վերջո, այդ գիշերը երբ որ ստորագրել է, ինչ դեր է խաղացել ԱՄՆ-ն այս ամեն ինչում։ Ինքը տեղյակ է, որ Ալիևը եւ Նիկոլը 5 միլիարդի մասին խոսակցություն են ունեցել եւ այլն։ Մենք շատ պասիվ հասարակություն ենք։ Այսինքն մենք պետքա ցույց ունենանք ԱՄՆ-ի դեսպանատան արչեւ, Իտալիայի դեսպանատան արչեւ, լոկ նրանով որ ԼՏՊ-ն շատ է սիրում այդ մի դեսպանին, ինքը բան է հակառուսական տենց տրամադրվածությամբ դեսպան է, եւ միաժամանակ թույլ չտանք, որ Անդոնը Քոչարյան խոսքի գնա գործի, ինքը պետք է իր շենքից դուրս չգա։ Ես չեմ պարտվել, իմ բանակը չի պարտվել։ Իմ ռազմաքաղաքական էլիտայի քաղաքական հատվածը ինձ դավաճանել է, ինձ ծախել է, դիտավորյալ։ Փչացած զենքեր օգտագործելով, ամենևին ոչ պիտանի ռազմական օդանավներ գնելով, բոլոր կապերը, բոլոր պայմանագրային կողմերի հետ, որոնք կարող են մեզ ժամանակին դրոններ եւ հակադրոնային միջոցներ ապահովել, իրենք խզել են նպատակաուղղված ձևով։ Իրենք զենք են վաճառել մեր ռազմավարական դաշնակցի դեմ կրակող թուրքական կողմին։ Նպատակաուղղված ձևով մեզ տարել են պարտություն։ Իրենք եկել խցկվել են Արցախյան, ընտրություններում ու քայլեր նախ ու իրանք հիմա իրանց վրից մաքրում են ու անցնում են, ասում եմ, այդ դագաղի կրիշկեն փակելու գործընթացին։ Ինքը ասում է, մենք всё պարտվել ենք ու շատ արագ տեմպերով, ինձ թվում է այդ արագ տեմպերի հետ էր կապված ԱՄՆ դեսպանի այդ հանդիպումը։ Իրանք ցանկանում են, որ մենք կատարենք անդառնալի քայլեր։
Հիմա լսեք։ Հաջորդ քայլով պետք է լինի պատասխանատվության աստիճանական գիտակցումն ու ընկալումը։ Ի վերջո, պետք է փորձել երկխոսություն սկսել հաղթող կողմի հետ, որքան էլ դա ծանր լինի։ Խոշոր մասշտաբների պատերազմներից վերականգնված գրեթե բոլոր երկրները անցել են այս ճանապարհով։ Երկկողմ դիվանագիտական հարաբերությունների հաստատումը կարող է փոխել սպասվող հեռանկարները։ Իհարկե չպետք է մոռանալ կատարվածը, ուստի դիվանագիտությունը պետք է հիմնված լինի տնտեսական, ռազմական եւ բարոյհոգեբանական բոլոր հնարավոր ռիսկերի գնահատման վրա։ Վերը նշված քայլերի հնարավորինս գրագետ կատարումը կբերի նրան, որ պետության, անվտանգության եւ պաշտպանության ոլորտներում առաջացած խնդիրների արդյունավետ լուծումները կդառնան տնտեսության զարգացման եւ տնտեսական բարեփոխ Այստեղ գալիս է Թավշյա հեքիաթի մասը, իսկ վերջում որպես արդարացում ինքը բնականաբար, քանի որ ինքը մերկ է, այս ամբողջ Թավիշը մերկ թագավորը, ինքը որոշում է տերևի տեղ օգտագործի Հրանտ Մաթևոսյանից մի ցիտատ, որը էլի կաշյունստվը, որովհետեւ այդ իմաստը, որով գրել է Հրանտ Մաթևոսյանը, միանգամայն կարդինալ տարբերվում է այս հիմարությունից, որ ինքը այսենց բավականին սողուն կերպով խցկում է մեր գիտակցություն։ Ինչ են իրենք ուզում անել։ Իրենք այդ հայտարարությունը խայտարակ որ ստորագրել էին այդ գիշերը, այդ հայտարարությանը պետք է հաջորդի երկու կողմերի միջև մնայուն, մշտական համաձայնագիր խաղաղության։ Մենք երբ որ բոլորով գիտենք, որ մենք ոչ թե պարտվել ենք, այլ մեզ վաճառել են եւ գոյություն է ունեցել դավաճանական քայլ, քանի դեռ նույնիսկ այս հայտարարությունն է միայն ուժի մեջ, մենք կարող ենք պահել այդ իրավիճակը հենց այդտեղ։ Մեր զորքերը մնան այն դիրքերում, որտեղ էին այդ ընդհուպ մինչև այդ հայտարարության ստորագրման պահը, այդ հայտարարությունից բխող բոլոր պարտավորվածությունները, հատկապես ռազմագերիների պահով, անմիջապես պետք է իրականացվի, անմիջապես ընդ որում անհապաղը բառը, որը դուրս էր հանել կոկոլիկը այդ տեքստից, եւ մենք ամենևին էլ պարտված կողմ չենք, ամենևին էլ պարտադիր չէ, որպեսզի մենք գնանք ինչ-որ բան ստորագրենք։ Եվ չի կարող որևէ կողմ մեզ պարտադրել, որ մենք անպայման պետք է դա ստորագրենք, որպեսզի մենք ունենանք ինչ-որ տնտեսական, չգիտեմ ինչ աճ, չկա նման նախապայման։ Առհասարակ, երբ որ մեզ Թավիշը ներկայացնում էր, որ իբրև թե Թուրքիայի Ադրբեջանի հետ պետք է ունենալ լավ հարաբերություններ, որ իբրև թե մենք ենք վատ խոսողը, մենք ենք սխալ խոսողը, որպեսի ճանապարհներ ու չգիտեմ ինչեր աշխատեն, ու եթե իրանց պետքա տարածք տանք, իրանց պետքա չգիտեմ ինչ տանք, դա զրո ուժ ունեցող արգումենտ է, որովհետև իրենք իրավունք չունեն մեր վրա նախապայման դնեն։ Այսինքն պարտադիր չի, որ դու հողը տաս, ջուրը տաս, չգիտեմ ինչը տաս, որ ինքը ապօրինաբար փակած լինելով քո սահմանը, իբրև թե այդ սահմանը բացի։ Թուրքը ամեն մեկ պահանջը, որ դու բավարարում ես, ու իրեն ոչ մի հակադարձ պահանջ չես ներկայացնում, ինքը երկակի անգամ ավելին է գալու վերցնի։ Թուրքական դիվանագիտության ոճը դա դե ֆակտո լուծումներ իրականացնելն է, մաքսիմալ ձևով բխեցնելով իրենց շահերից, եւ հետո ամբողջ պետապարատը եւ ամբողջ լոբիստական միջազգային ապարատը լծել այն գործի, որպեսզի լեգիտիմացնի, դե յուրե դարձնի այդ դե ֆակտո տարբերակը։ Եվ դա մի տեսակ տարածաշրջանի ընդհանուր մեծ մերձավոր արևելքի լեզվամտածողությունն է, դա այդպես են իրենք իրենց ռազմավարությունը վարում։ Հիմա Թավիշը ի սկզբանե թրքամետ թրքական իշխանությունը, որտեվ ինքը ինձ ասում է, դու պարտված կողմ ես, դու պետք է սկսես դիվանագիտական հարաբերություններ Ադրբեջանի հետ արագացված տեմպերով։ Ես ինչու պետք է սկսեմ դիվանագիտական հարաբերություն որևէ մեկի հետ։ Ով է դա ասել։ Լավրովն է ասել։ Կարան կնենց անենք էլ չասի։ Կան այդպիսի մարդիկ, որ կարան նենց անեն, որ էլ չասի նման բան։ Այդ մենք պետքա որոշենք։ Ու ոչ թե որպես պարտված կողմ։ Եվ հիմա, երբ որ
իսկապես առաջիկայում սպասվում է պատերազմ ոչ միայն Հայաստանի հետ։ Թուրքիան պատրաստվում է լայնամասշտաբ հարձակումների Լիբիայից մինչև Պակիստան։ Ես ինչու պետք է վերջնական ինչ որ համաձայնագրի շուրջ նստեմ, ստորագրությունը ստամ, եթե լինելու է կռիվ, եւ կռիվի այդ մեծ ավելի պատերազմի արդյունքում լինելու է շատ ավելի մեծ բանակցային սեղան, որի վրա դրված է լինելու նաեւ Ղարսի պայմանագիր, Լոզանի պայմանագիր, որի մի հատվածը վերաբերում է Սևրին, 6-րդ հոդվածը հղում է Սևրի պայմանագրին։ Այսինքն ես եթե այսօր համաձայնեմ, որ սա է Հայաստանի Հանրապետության տարածքը եւ սա է Արցախի Հանրապետության տարածքը, Արցախի Հանրապետություն չէ, sorry, կներեք, քանի որ ըստ Անդոնի մենք պարտված կողմ ենք, ուրեմն Մանեթ Հանդիլյանն էլ Բաքվում Արցախի Հանրապետության սոցիալ-նախարարը չի, ինքը ադրբեջանական մարզ Ղարաբաղի ինչ որ մի էակա Ժեկի պետին առընթեր քարտուղարուհի է, Կասինկով, հələ որ վզինա քաշած, հետո թուրքերը կշատանան, այդ Կասինկեն մանրից գլխաշորի տեղ կկախի ու կկապի։ Այսինքն սրանց ամբողջ լեզվամտածողությունը, որով իրենք հիմա խոսում են այդ ազգային ժողովում, ոչ միայն սուտ է, ինքը շատ վտանգավոր սուտ է։ Իրենք հենց սա իրականացնելու համար են եկել են իշխանության։ Ու մենք չենք պարտվում ու չենք պարտվում, մենք իրենց չենք ընդունում եւ չենք ընդունում, թե բանակցային գործընթացում բացահայտեցինք բոլոր իրենց ստերը, այսինքն իրենք արհեստականորեն ստեղծում են դեպի պատերազմ տանող իրավիճակ, ընդ որում դեպի պարտվողական պատերազմ տանող իրավիճակ, երբ որ իրանք թուլացնում, գլխատում են քո բանակը, լքում են քո զինվորին, դիտավորյալ լոգիստիկան են վնասի ենթարկում, հա, ֆրոնտի եւ թիկունքի միջև կապի առումով ներթափանցում են այնտեղ բրիտանա-թուրքա-իսրայելյան հետախուզական ծրագրերով աշխատող հետաքրքիր ռազմական օպերատիվ գործոններ, թե նյութական, թե մարդկային ռեսուրսների առումով, թե հետախուզական տվյալների առումով, որոնց արտահոսքը մշտապես ապահոված է եղել Ադրբեջան, Թուրքիա, Իսրայել, ԱՄՆ ուղղությամբ։ Այսինքն այստեղ մենք ունենք խունտա, օտարապետություն, մենք գտնվում ենք օտար տիրապետողների ձեռքում, եւ մենք պարտավոր ենք յուրաքանչյուրս մեր Հայաստանի Հանրապետության սահմանադրությունից բխող մեր ինքնորոշման իրավունքը պահպանելու, մեր ինքնավարությունը պահպանելու առումով այս խունտային ուղարկենք չորտովի մատերի։ Այսօր Արմեն Սարգսյանը Պուտինին նամակ է գրել, ասում է կգաս ինձ օգնես Սյունիքում, չգիտեմ որտեղ ու որտեղ սահմանազատում անեմ։ Որտեղ երբ որ դու սահմանները ամբողջովին համաձայնեցնում ես, ասենք Ադրբեջանի պես պետության հետ, հետո դու սկսում ես դիվանագիտական հարաբերություններ, ու դու էլ հողային պահանջ չես կարող իրեն ներկայացնես որևէ կերպ։ Ադրբեջանը եւ Վրաստանը ունեն դիվանագիտական հարաբերություններ, բայց իրենց սահմանազատման խնդիրները լուծված չեն։ Ռուսաստանը Ճապոնիայի հետ սահմանազատման խնդիրները չի լուծել, բայց իրանք ունեն դիվանագիտական հարաբերություններ, որտեղ Արմեն Սարգսյանի տերերը, աղբերները, չգիտեմ այնտեղ օրթաղներ ունես, չգիտեմ այդ ձեր լոժաներում, որը որ Փլակյանի որ աստիճանի վրա է կանգնած։ Բայց իրանք ասել են, փակեք այս հայկական հարցը։ ԼՏՊ, Ժիրեր Լիպարիտյան, չգիտեմ այն մնացած անասունները, սորոսականները, բաները։ Այդ սաղ այդ ասում են 17 կուսակցությունները չգիտեմ ինչ են բան, հա, դուք էլ աշկի լույս եք։ Սրանք բոլորը ունեն տեսլական, ըստ որի մեր հետ կատարված անցյալ դարում ցեղասպանություն չէ, ցեղասպանություն չէ եւ դրանից չի բխում պահանջատիրական որևէ իրավունք, քանի որ չի բխում որևէ պահանջատիրական իրավունք, ուրեմն ապրիորի մենք մեղավոր ենք որևէ մեր հողատարածքներին տիրություն անելու համար։ Եթե գալիս է միջազգային գլոբալ կապիտալը եւ ասում է, որ իմ տան ներսով պետք է անցնի մի հատ, չգիտեմ, տրաս, ու պայմանով որ քո ազգին պետք է տրաս հանենք, այդ ճամփի երկու կողքը ապրող։ Ես պետք է այս գլոբալ կորպորատիվ հասարակարգի ջատագովների պատկերացմամբ, ես պետք է կամավոր փասափուսես քաշեմ գնամ, ես իրանց պետք է ավելորդ բերեմ։
Որտեվ իրանք նոր աշխարհ են կառուցում, Բաբելոն են կառուցում, այնտեղ քո լեզուն, քո հավատքը, քո չգիտեմ ինչ է, вообще կարևոր չի։ Լևոն Տեր-Պետրոսյան, Անդոնը Քոչարյան, մյուսները, իրանք բոլորը այս համակարգի մտածելակերպը կրող մեծ դավաճանած խունտան են։ Այսինքն իրենց ողջ գործելակերպը, նույնիսկ այսպես ինքը որ խոսում, հա, սա սահմանադրության ոգուն հակասող ճառա։ Ու էլի դա խորհրդակցված չի ժողովրդի հետ։ Ժողովուրդը вообще խաբար չի ինչա կատարվում։ Ոչ են որ ադրբեջանցիները գալիս են, հայկական գյուղին ասում են մի հատ տեղ բնակիչներովդ մաքրվեք, 800 մետրը մեզ պետք է վերցնենք։ Եթե դուք չգնաք հետ, մենք դրոններով ձեզ կոչնչացնենք։ Վերցնում են իրենց կարևոր նշանակության հողեր այնտեղ, որտեղ գյուղացին զբաղվում է գյուղատնտեսությամբ, որպեսզի իր ապրուստը հոգա։ Իրանք վերցնում են այն ամեն ինչը որ ստրատեգիապես կարևոր է մեր համար։ Արցախ, Հայաստան, այնպեսին ինչպես որ կար սեպտեմբեր 27-ից առաջ, նշանակում էր ինքնաբավ սահմանների անվտանգության ապահովման սկզբունքով կազմակերպված ինքնաբավ մեկ հայկական միավոր, որտեղ քո հացահատիկի, քո ոսկու հումքի, քո ջրերի, որոնցով դու էլեկտրականություն ես քեզ ապահովում, բոլոր աղբյուրները դու ապահովում ես քո տարածքում ու պարտադիր չի իրենք անցնեն ուրիշ մեկի տերիտորիայով։ Իրենք հիմա մեր ռեսուրսների ակունքները դնում են թշնամու տակ ու հիմա Անդոնի լեզվով մեզ ասում են ընդունիր որ պարտվել ես, դու պարտված կողմ ես ու պետք է ընդունենք որ հաղթողը ինչ ասած այն էլ անելու ենք։ Բայց այդ հայտարարությունը ընդունվել է մեր մեջքի հետևում, այսինքն Նիկոլը գնացել է տեսությունը ստորագրել է առանց մեր հետ խորհրդակցելու։ Ինքը իրան ճակատից չի կրակել, այդ նույնը պետքա նախագահը աներ, Զորաբը Մնացականյան, Դավիթ Տոնոյան, Օնիկը Գասպարյան, հա, կստացի Մոսկվայում ինչ որ այդպես տարօրինակ Telegram կանալ կա, որը ապուշություններ է տարածում իբր թե Կրեմլը ուզում է Օնիկ Գասպարյանի իշխանությանը, դուք անասուն եք, ոնց որ ինքը։ Շատ մեծ խաղ է խաղացվում։ Այս բոլոր մարդիկ պետքա այսինքն իրանք սատկացրած լինեն, եթե իրանք հայ են, եթե իրանք վաճառված չեն մեր թշնամուն, ու եթե իրանք այդ վաճառքին, որի մասին մենք երեք իմացանք, չեն մասնակցել, եթե դա իրանք համար շոկ ա եղել, եթե տենց Արմեն Սարգսյանը ատվաժնի կերպար է, ինքը պետքա դարակից հանի ատրճանակը, ինքն իրան գյուլի ու սատկի հանուն մայր հողի, որպես իմ նման մարդիկ հարգեն ու իրան վաղը մյուսով արձան նույնիսկ կանգնեցնեն այդ սխրանքի համար։ Բայց նա ոչ միայն չի գնում սխրանքի, այլ ինքը մեզ տանում է այդ այսպես կոչված Թուրքիի եւ Ադրբեջանցու հետ քիրվայական շատ քիփ կապերի, ընդ որում այնպես, որ ընդունելի լինի հենց թուրքերի համար, որտեվ մեր համար դա ընդունելի չի։ Նույնիսկ եթե մարդիկ կան, որ հա դե ինչ անենք Թուրքի հետ կաշխատենք այս կոմենկում, այդ կարող է դուք առաջիկա կես ժամվա ընթացքում ինչ որ ճանապարհ բացվի, հասցնեք մի երկու հատ շարիկ ծամոն առնեք, մի երկու հատ չուլուփալաս ու դաժե հասցնեք ձեր դեմի հարևանի կնգաշկին կողեք այդ չուլուփալասը, որ յանամ թե ձեր հետույքը այդ չուլուփալասի մեջ ավելի գեղեցիկ է երևում, քան իրանցը, բայց դրանից հետո всё равно Թուրքի յաթաղանը գալիս է։ Որտեվ այդպիսին է Թուրքի ստրատեգիան, դուք վերցնեք Սիրիայի պատերազմը հիմա 98 թվականի Ադենայի համաձայնագրից հետո, կամ դուք վերցնեք այն ինչ որ Թուրքիան Սիրիայի տարածքից վերցրել է նույն 23 թվականի 1923 թվականի համաձայնագրից հետո, ինքը մեկ մնայուն ստրատեգիա է, որը պարփակվում է հունական ասացվածքով, եւ որ Թուրքը խոսում է խաղաղությունից, պատրաստիր պատերազմի։ Ասե ինչու Գրիգոր աղա, սա հենց այնց հայտարարություն չի։ Սա ոչ թե Լարա Հորոնյան ասած շատ ռասիստական բան ասանքիդս Արսինե Խանչյանը գնեղ վերահսկեպան ասանկանան, բայց ասանկանանքի հարց չի։ Եվ որ Թուրքը խոսում է խաղաղությունից, ինքը ասում է ես գալիս եմ համաձայնագիր կնքեմ։ Այսա քեզ 5 միլիարդ սեղանին։ Հիմա դու կոկոլի կնիկ ես, սաղկյան կտենց այդ հիվանդ շիզիկի հետ ապրած, որ իրա պապու արտակնոցի կոմպլեքսով չգիտեմ ինչ, չոքերդ կոնկրետ թուլանում, հա, ու քեզ թվում է, որ դու մի հատ խաղաղասիրության ղուշ ես,
ղուշ among all the other ղուշիս, էլի։ Ու դու հեսա մի հատ դրախտ դուր ես բացելու հայազգիտ առաջ։ Ու հենց այդտեղ էլ թուրքի օծը աշխատում է։ Թուրքի օծի եթե Մայքը Բանասյանն այդպես դուդուկ զորնով գալիս ու կակրաս խոճուճի պես օծերի վրա էլ այդ աշխատում է այդ անասունությունը։ Դու համաձայնվում ես, դաժե ռուսնե կողքից ասում են, դե վաճ չի բան Արև Տուրեսյանն է, որտեվ ինքը իր դարդն է, իր ճամփեքը, իր անվտանգությունը, իր սալդատները դե կանգնած են լնելու, իրան հարց չի։ Ղրիմում իր սալդատները կանգնած են, իրան հարց չի, Դոնբասում, Լուգանսկում ռուսների կյանքը ոնց է, ինչ է, այդտեղ իր սալդատները կանգնած են։ Որտեվ ինքը իր ժամանակին, իր պայմաններով, իր համար ընդունելի պայմաններով կգնա իր համար լուծում գտնելու։ Ինքը ոչ մեկի համար իր գլուխը պատեպատ չի տալու, մանավանդ անենց մեկի, որ շիզիկ հիվանդ է։ Համաձայնում ես դու խաղաղությանը, թուրքը գալիս է, փողերը դնում է, ճամփեքը կառուցում է, հյուրանոցներ առնում է, յուղերում թուրքեր են դպրոցներ բացում է, հետո գալիս է ասում է մսկիթ պետքա բացենք ստեղ, մսկիթն էլ է բացում։ Հետո քո այն ջահել ջհուլը որ հələ աղքատեն բանեն ու քանի որ տենց մեր ժողովուրդը տենց ոյ մեր տղեկը բան չունեին ուտելու վերջապես կլուբնիկը մտավ բանակ բան այտենց կլուբնիկ ուտելու ցանկություն ունեցող տղեկին ու աղջիկեքին կտանեն թուրքական համալսաներում սովորելու այն ինչ որ կատարվում է Ղազախստանի Ուզբեկստանի հետ ինչին մենք ականատես կլինենք այդ երևույթի հետևանքներին մոտ ապագայում առնում է քեզ ինքը Օծը քեզ թուլացնում է ուտելուց առաջ, դու դաժե իր այդ սկսում ես պորտապար տարալ, իր այդ պարում մարում ես բան տենց, էլի, տաքանում ես։ Այդ ամեն ինչը տևում է գզեդը 10-ից 12 տարի։ Այդ է թուրքական բանակցային թուրքը, որ ասում է խաղաղություն, ինքը վերցնում է ինչ որ մի տարածք, այդտեղ մանրից մաքրում է։ Ոնց որ ասենք Ալիևը մաքրել է Նախիջևանը հայությունից։ Եվ հետո ցանկանում էր մաքրել Արցախը, արցախցիները չէին թողնում։ Բայց Կոկոլը եկավ ու թողեց, Կոկոլի կնիկը եկավ ու թողեց։ Արայիկը եկավ ու թողեց, Սյամոն Բաբայան եկավ ու թողեց։ Ու Ջալալն թողեց, որովհետև Ջալալը խոճուճի մազերից չվերցրեց ու դուս չշպրտեց։ Ու շատ կուզենամ դրա մասին իր կարծիքը լսեմ։ Եթե դու թիվ 1 իրավասու անձնես այդ անասուն հայվանին ընդեից դուս շպրտելու Սարասնյակ անասուններին, դանչիկ, շմանչիկ այդ մնացածներին ընդեից դուս շպրտելու, ինչ չես դուս շպրտում։ Ինչի չես թողնում հրամանատարները ընդը մտնեն։ Շատ հետաքրքիր է այս ամեն ինչը։ Անցնում է որոշակի ժամանակ, հետո դուք տեսնում եք, որ այդտեղ արդեն հայախոս չի մնացել, հայկական ոչինչ չի մնացել։ Այդ մնացածն էլ ինքը կգա կռվով կվերցնի։ Շատ ռուսի հետ կռվի, որտեղ եթե ռուսի համար դա ստրատեգիական տարածք է, ինքը կգա, իր զորքը կդնի, ու ինքը կասի, ես դե խաղաղասիրական, խաղաղապահական հիմունքներով եմ։ Ամեն խանութի, ամեն պադյեզդի, ամեն կուլտուրայի պալատի, ամեն եկեղեցու դռան դեմ ես կկանգնեմ, նենց որ երկու ազգից էլ գաք ստեղ մտնեք, իրար միշտ չուտեք, էդ է իմ գործունեությունը։ Ու ինքն իրանը լավ դուշի մեծ կզգա, էլի, որ ես տենց մեծ աղբեր եմ, ես տենց իմ ներկայությամբ ոչ մեկ իրար չի գզում։ Ու իրան այդքանը հերիք է։ Ինքը չունի այդ սովետական իդեոլոգիայի դրայվը, որ բոլորիս ինչ որ գաղափար պետք է միավորի, ինչ որ չգիտեմ, ինչ չունի այսօրվա Ռուսաստանը։ Ինքը ուզում է ուղղափառությամբ առաջ շարժվի, բայց ոնց ասեմ, մուսուլման եղբայրության գաղափարախոսության տակ կզած Թուրքի ցույց տված ոսկին աչքերը շլացնում է։ Ու ասեմ, որ ռուսահայ էլիտա էլ կա, որի աչքերը շլացած են այդ ոսկով, որովհետև հետաքրքիր մի էլեմենտ կա, երբ որ ռուս խաղաղապահը մտավ Շուշի ու չթողեց թուրքական առաջխաղացում, ինքը շատ խոցելի դարձրեց ամերիկյան ներդրումները ադրբեջանական ու թուրքական այդ նավթային դաշտում։ Ինքը կարողացավ Ամերիկային ընդես դուշ շպրտի։ Շևրոնը շպրտված էր, մնացել էր Exxon Mobil-ը։ Exxon Mobil-ի օրերը հաշված են։ Ու ինքը ուղղակիորեն կմտնի մրցակցության մեջ BP-ի եւ իտալացիքի հետ։ Ինքը կգնա ինչ-որ գործարքների, քանի դեռ պատերազմ չկա բան, պատերազմ կլինի։ Հիմա տենց ռուսնել է, էլի, տենց փորձում են ինչ-որ պորտապարտը, բայց դա սիրուն չի ստացվում իրանց մոտ, կոնք-մոնք չունեն այդ բաներից։ Հələ որ կամաց ասենց այս ամեն ինչը, բայց իրանք ուզում են Լուկոյլով առաջ գնան։ Իրան այդ է պետք, Լուկոյլը մտնի, Լուկոյլը ստանա այնպիսի հետաքրքիր փայաբաժին, առնվազն 2 նավթահանքերից, օֆշորային,
մեկ ընդ որում Նախիջևանում, որը Ռուսաստանը համարում է իր սովետական դստայանին, այդ իրան էր եկել։ Ինքն է այնտեղ էքսպլորացիոն աշխատանքներ կատարել գիտե 40-ականներին, 60-ականներին, ու եթե նախորդ տասնամյակներում տեխնոլոգիաները թույլ չէին տալիս, որպեսի էժան ձևով իրեն կարողանան յուրացնել այդ ռեսուրսները, ապա այս դառնում է թե հնարավոր է։ Ունդեղ կա Ալիքբերով կոչված կենթանի կերպար, որը ես գիտեմ հայ գործարարներ, որ ասում են լավ տղա է, խոսքի Ալիքբերով ինչ պրոբլեմ կա, ես հարց չունեմ, որ ինքը ձեր համար լավ տղա է, բայց դες լավ տղեկի վրա պետքա վերխ վերցնի։ Հայ ազգը ես գիտեմ, որ շատ մոդա է Իսրայելին ու հրեաներին տենց անուն կպցնելը, բայց իրենք հասկացել են այդ տրյուկը։ Քո այդ փողով խոսացողին ավելի շատ փող պետք է ցույց տաս ու ավելի պետք է գցես։ Քո այդ ուժով խոսացողին ավելի ուժ պետք է ցույց տաս ու ավելի պետք է գոդրես։ Այդ է մերձավոր արևելքը։ Մերձավոր արևելքը նշանակում է ակննդական ատամննդատաման, ինքը ուրիշ բան չի նշանակում։ Դու ուզում ես որպես պետություն այս ժամանակահատվածում այս ձևով, որ դասավորվել է խաղը, գոյատևես, դու պետք է ունենաս այն ռուսահայկական լոբին, որը կարողանում է թրքական լոբին կամ բալանսավորի, կամ խաղա այսպես կոչված leverage-ների խաղը։ Ես այդ leverage բառը հայերեն չեմ կարող ասել, 3-1 ինձ թարգմանություններ ուղարկել, այդ թարգմանված բառը ամբողջովին չի փոխանցում այն իրավական հետևանքների հետաքրքիր միքսը, որը բխում է leverage բառից հենց բրիտանական պայմանագրային իրավունքի իմաստով։ Որտեվ դու ենթադրում է այդ բառը, որ դու հետաքրքիր տակտիկայով կարողացել ես հասկանալ դու ինչ կարող ես տալ այս կողմին, ինչը որ ինքը չունի իր համար այդ թանկը, բայց նենց որ այդքան էլ իրանը չլինի։ Ու դու պահես դա ու մաս տաս այնքանով, ինչքանով դու ուզում ես իրան օգտագործես քո շահի համար։ Այդ լոբիստական աշխատանքը չի տարվել։ Այդ ստրատեգիայով չի տարվել։ Ես ընդունում եմ, որ Ռուսաստանի Դաշնության տարածքում հայ բիզնեսմենները, ադրբեջանցի բիզնեսմենների հետ այս կողմ են կողմ, բայց երբ որ դուք գործ ունեք հումք արդյունաբերության հետ, ռազմավարական նշանակության հումքի հետ, որը հատկապես Հայաստանը չունի, դուք պետքա փորձեք leverages and counter leverages, դուք պետքա փորձեք ատոմային էներգիայի որոշակի զարգացման ծրագրերով առաջ գնալ, IT ոլորտը ունենք մենք արդեն, բայց ռուսական քաղաքական դաշտում դուք պետքա գտնեք նույնքան ծանրակշիռ ներազդեցություն ունեցող մեխանիզմներ, ոնց որ իրանք ունեն։ Ես չեմ ուզում վերցնեմ միջազգային նավթագազային ռազմավարությունների կարևորագույն մի պարբերական ու տեսնեմ, որ մեր Արցախյան պատերազմի մասին ներկայացվում է ռուսական հաղթանակը զուտ խաղաղապահների մուտքի տեսանկյունից, այնպես, որ իրենք ապահովեցին ռուսական կորպորատիվ շահերի առաջ խաղացումը, որը սակայն այդքան էլ խնդրահարույց չէ, որովհետև Ռուսաստանի Դաշնությունը այդ խոտկանյումը իրականացնում է ցակումով ադրբեջանցի գործարարի միջոցով։ Իսկ ես դրան հակակշռող ոչինչ այս պահի դրությամբ չունեմ, հերիք չի։ Մի հատ էլ ես տեսնում եմ բավականին пассив ու ոչ այդքան ճիշտ կազմակերպված ընդդիմադիր գործողությունների դաշտ, գործիչները շատ ճիշտն են ու լավն են, շատերը կան, բայց գործողությունների դաշտ, որը ճիշտ որակով եւ ճիշտ ուժային ներազդեցությամբ շնորհված մի կառույց է, որը ունի հստակ կազմակերպչական ծրագիր, բավականին ագրեսիվ ձևով ներազդելու այս հակահայկական քարոզչությանը, որը բխում էր այսօր սենց ուղակի ջրվեժի պես թափում էր Անդոն Քոչարյանի շուրթերից, որովհետև ես տեսնում եմ առաջ խաղացում նման էլիտայի եւ ես դա շատ եմ ողջունում, ես գտնում եմ, որ մեր ազգի էլիտային նպատակաուղղված ձևով են վերացրած եղել, Մանթաշովները, Գյուլբենկյանները ձեզանից շատ ավելի ազիզ տղեկ էին, շատ ավելի խելացի։ Մենք կարելի է ասել անգլերենով ասած pioneers, ոչ թե ռուսական պիոներ, այլ բիզնեսի բնագավառում հայկական ջիղը is a pioneer։ Մենք գնում ենք այնտեղ, որտեղ շատ քչերն են գնում ենք առանց վախ, այսինքն կատարում ենք ամենաբարդ գործը։
ասենք Անտարկտիդայում կան էքսպեդիցիաներ, որտեղ պետք է իրանք մտնեն շատ մութ բաներ, պիշերա, ինչպես է հայերեն, քարանձավներ, հետազոտելու համար, այնտեղի հանածոները եւ այլն եւ այլն, գիտնականները կապում են մեկ հոծգից, առաջին գնացողը խարխափելով, պատերին կպնելով, իր գործ առաջին գնացողի, ինքը պետքա սենց ճիշտ գծի վրա, պետքա հատուկ մեխեր խփի այդ քարերի պատերին, սպիտակ գույնի մեծ թոք այսպես պետքա կապի, որ իր հետևից եկողները պարանը բռնելով գան։ Հայ գործարարները մերձավոր արևելքի տարածաշրջանում եւ թե Կասպից ծովի ռեսուրսները բացահայտելու առումով, իրենք արել են այդ առաջին բռնողին, հետո հետևից եկողները բռնել են իրեն, սպանել են, կերել են, որտեղ իրանք աբորիգեն են, քաղաքակրթություն չեն։ Եվ դա բխել է այդ նույն բրիտանական շահերից եւ, կստացի, հենց բրիտանացիների մոտ էլ շատ լավ հաջողվել է բավականին հետաքրքիր պլպլան թղթով կանֆետներով հմայել իրանց, նույն մանթաշվներին, նույն Գյուլբենկյաններին, իրանց գլխների տակ բարձր դնել, օգտագործել այնքան ինչքան իրանց պետք էր, այսինքն դուք երբ որ արդեն այդ պիշերայի ճամփենել եք, արդեն ուսումնասիրել, դրածոները, հանածոները, չգիտեմ ինչերը սաղ սենց բացահայտել եք, ինչն է ոչ ճիշտ ռեսուրս, ինչն է ճիշտ ռեսուրս, ոնց եւ այլն, իրանց էս ոչնչացնում են։ Ու ձեր հայտնագործությունը պատենտավորում են իրանց անունով, հետո այդ պատենտը ծախում են ձեր հետևից իրանց դաբրոյով եկածներին, որտեվ նա քաղաքակրթական մարտահրավեր իրան չի կարանետի։ Նա Օսմանա Ենիչերա, զակազով խփում սպանում է, զակազով նավթի օրը փորում է, զակազով ուտում է, զակազով այլնում է, զակազով քնում է։ Իրանց է տալիս, իրանք էս հոշոտում են։ Ու իրանք օգտվում են քո այդ հայտնագործության բարիքներից։ Այսինքն այդ բրիտանա հպատա ես տեսնում եմ էլի, որ այդ կա, այդ ճյուղներ կա, որ չի հասկանում, ես մի քիչ այդպես լիբերալ լինեմ, pro-western, կամ այս ռուս պատրիոտների թևը բռնեմ, ճյուղը բռնեմ, տեսնում եմ անկազմակերպվածություն, ես տեսնում եմ ռազմավարության բացակայություն եւ տեսնում եմ, որ ռազմավարական ներդաշնակություն, հարմոնիզացիա աբսոլյուտно չկա։ Եվ դա է տարբերվում, ասենք, հունական ազգային ազատագրական շարժումից։ Մենք առանց ձեզ որպես էլիտա, որպես ազգ չեն կարողանալու գնալ այդ շատ հեռու ճանապարհը, որը մեզ տանում է դեպի Էրգիր եւ Արցախ։ Տարբերությունը նա է, որ Հունաստանի դեպքում, ասենք 1821 թվականից իրենց բացառիկ էլիտան արիստոկրատ տներով Եվրոպայի կոմերցիոն առաջատար օլիգարխ ես իրենց չեմ անվանի, ասենք Օսմանյան կայսրության Եգիպտոսի, նույն Իրաքի, նույն Հյուսիսային Աֆրիկայի հսկայածավալ առևտրային գծեր, թե նավագնացության տեսանկյունից եւ թե այն հումքը, որը իրենք փոխադրում էին իրենց նավերով եւ այլն, հույները առաջատար դիրք էին գրավում։ Եվ իրենք բավականին հոգ էին տանում իրենց ազգի ազատագրման մասին։ Իրանց համար մեկ չէր ինչ կլինի իրանց ազգի հետ։ Բայց իրանք հասկացան իրենց ստրատեգիա է պետք։ Այսինքն դու պետք է շատ լավ ուսումնասիրես քո թշնամուն, պետք է շատ լավ ուսումնասիրես քո պոտենցիալը։ Ու այդ պետք է առաջինը էլիտան անի։ Այսօր շատ մոդա է, մեր ազգի ուժը եւ միտքը ներ ուժը, բան մեզ կոմ է, ես առաջինը, ես չգիտեմ ինչ էս բաները, they don't like noise, չի սիրում շուխուր, չի սիրում թերթի առաջին շապիկ, սաղորը դեմքը տելևիզորի վրա, չի սիրում այդպես բաներ։ Չի սիրում, այդ լրություն պետք է լինի, այդ համարյա պարտիզանական, որտեվ այդ հետաքրքիր գլոբալ կորպորատիվ էլիտար այդ պիրամիդան այդ աստիճանը ինքը շատ վտանգավոր տեղ է, սկոլսկի տեղ է։ Ու դու պետք է ճիշտ համակարգես դա։ Իրենք ուրեմն կենտրոնացրեցին արիստոկրատ տներին, այդ կոմերցիոն տներին, ու միևնույն ժամանակ սուլթանի համար, ասենք սուլթանի տնտեսությունը պահելու համար ամենակարևոր հունքարդյունաբերական եւ ներոսային գծերն էին ապահովում։ Բայց իրիկունը քանի սուլթանը քնած էր հարեմի, չգիտեմ 55-րդ քանիերորդ կնգա հետ, իրանք Օլիմպոսի սարերում պլանիրովկա են անում, ոնց են իրանք հերթով, իրանք սաղ երկիրը հետ բերելու հերթով։ Հերթով պետք է հյուսիսից այս է, ոնց եկել է Սալոնիկով, Մալոնիկով, ոնց հոգեբորականության վերնախավը, այն որ սենց փիս սովորած, մովորած են հայրենաց, մինչև այնտեղ Բաբելոն դրանից առաջ հետո դեպի տիեզերք, ապագա եւ այլն, այս կերպարները, էլի խորը կերպարները,
Հետո շատ ճիշտ ռազմավարություն հասկացող տարբեր երկրների բանակներում կռված հաղթանակ բերած գեներալիտետը եւ մտավորականության որոշ հատկապես ազգայնամետ պատմաբանները ռոմանտիկները չէ էլի պատերազմի պատմություն հասկացող հունական պատերազմների պատմություն հասկացող ու այդ բոլորով իրենք կազմել են ընկերակցություն գաղտնի ընկերակցություն որը 3 սերունդ շարունակ այս գաղափարախոսությամբ, այս գաղտնի ընկերակցության եւ որ այստեղ քշփորեմ այսօրվա աթենքում, ես կգտնեմ, որ կա դրա շարունակորդները։ Ու կան եկեղեցում, բանակում եւ հետախուզությունում, ռազմական, քաղաքացիական, բանակին առընթեր, ԱԳՆ-ին առընթեր։ Կա այդ ազգային գաղափարախոսությունը, որը մի տեսակ աստծու պես կոնցեպտ է, այդ նշանակում է ոնց որ աստծու անունը ամենտեղ ամեն առիթով չես տալի, մի հատ բացեմ էս է կարդամ Աստվածաշնչից ցույց տամ, ես գիտեմ, են գիտեմ։ No, ասում ամեն պատ է անպատ է առիթ, քո աստծու անունը մի արտաբերի։ Այսինքն մեր ազգայինը եւ այլն, այնքան մարդ է այսօր ծամոնի բերեն, ասես բերնի ծամոն սարքած, չէ, մեկը չգիտեմ էպոսը հայտնաբերել, այն մեկը չգիտեմ որ դարաշրջան, մեկը Պավլիկյանների վրա է խփնվել, այն մեկը չգիտեմ ինչի վրա է խփնվել, ու սաղ պետք է շարժում դառնան։ Իրանք սաղը տենց էլի ամեն մեկը վրան մի երկու պաշկա մարդ է խփում, 1000 էլի, մի 12 հոգով, տանում ես քաղաքում, սաղ սեկտանտային է։ Այդ ինքը ազգայնականությունը ինքը պահանջում է սուսիկ-փուսիկ ռազմավարություն, ինքը գործողությունների ցանկ է։ Տեսեք ոնց Անդրանիկ Քոչարյանը թրքամետ խոսում քայլերի մասին։ Տեսեք ոնց է կտերը տալիս։ 3 անգամ ասաց, որ մենք պարտված ազգ ենք։ 3 անգամ ոչ թե ասում է մենք պարտվել ենք, հելնենք, բան պատրաստվենք, ինքը ասում է պետք է ընդունենք, որ կոդրված ենք։ Բանակ չունենք ու բարոյա հոգեբանորեն իմենը բարոյա հոգեբանորեն կոդրված ենք, բայց մենք կոդրված չենք բարոյա հոգեբանորեն։ Ինքն է կոդրված, որտեղ ինքից ծախել է։ Ինքը ապրիորի կոդրված էր։ Այսինքն ես ու ինքը նույնը չենք, բայց այսօր էս անասունը իմ ազգային ժողովում ինձ իբր թե ներկայացնում է ինքը։ Այս թրքամետ քայլ առ քայլ first ասում է, ընդունում ենք, որ մենք պարտված ենք, իսկ ես չեմ ընդունում։ Ինքը տենց հաստատում է։ Չընդունողը գիժ կլինի, որ չընդունի երկրորդ կետն է, երրորդը վсё ֆիքսեցին, որ պարտված ենք, անցածը լինի։ Քաղաքական դիվանագիտական թևերը ճիշտ են աշխատել, իսկ այն ինչ որ հոգու հավատքն է, ազգայինի ներուժն է ու բանակն է, կոդրված են։ Մնաց ինքը էլի, единственный ծնծաղիկ էլի, ես գալու եմ այս ծնծաղիկը, Անդոնից ծնծաղիկ է գալիս մեզ բրկի։ Հետո դրանից բխում է, որ ընդունենք հաղթող կողմին։ Ինչքան էլ որ դժվար լինի։ Ընդունել հաղթող կողմին նշանակում է, որ մենք իրենք պետքա սկսենք դիվանագիտական հարաբերություններ շատ արագ, որովհետև դուրը փակվում է, ազգարտնանում է, այսինքն Անդոն ջան, այդքան է կոդրված չենք, չէ՞ կյանք։ Այսինքն կոդրվածը դու ես, բայց ինք ուզում եմ ասեմ, տեսեք ոնց է։ Էդ էլ է ռազմավարություն, որը բխում է ինչ-որ մի հատ ուրիշ ազգի ազգայնական մտածելակերպից, չէ՞։ Ու ինքը նենց մանրամասնորեն է պլանավորելու, ինքը նենց է խոսում, ինքը նենց լեզու է դրել էս Թավիշի բերանը, որ ինքը խոսում է, ազգասում է սրանք էսի չեն խոսում, սեկտալնի։ Էս ինչ տերմինաբանություն, ո՞նց է սրանք խոսում, ես որտեղից է գալու։ Որտեղից է գալիս, ուրա մեզ տանելու։ Ու երբ որ դու հասկանում ես դա քոնը չի, քո ազգայինը չի, դու իրան պետքա կտրես, կրտել բառներ մտքից գալիս, բայց ճիշտ բառ է, իմենը։ Ու գցես իրան, ինքը արատավոր երևույթ է։ Ինքը մերը չի։ Այսինքն մենք պետքա ունենանք նման հակազդող ռազմավարություն, որը բերանից ամոն չի, որը չգիտեմ Մոսադին, Ցախալին, այն մյուսին շատ համանման, շատ կուր կառույցներով, եկեղեցի քաղաքասարակություն, հայկական քաղաքասարակություն, Սփյուռքի համայնքներ, սուսիկ, սիրուն, ցանցդ պետքա ստեղծես, դու պետքա իմանաս յուրաքանչյուր թուրք պաշտոնյա ինչով է քննում, ինչով է արթնանում, իրանք մեր թշնամին են։ Ինչով են զբաղված, որ երկրի թուրք դեսպանը ուր գնաց, ինչ կերավ, ում հետ է հանդիպում։ Սենց, այս ամեն ինչը։
Այստեղ Հունաստանում կտեսնենք, որ այդ process-ը առնվազն 3 սերունդ, այդ գաղափարը եւ այդ գործելավոճը ինքը փոխանցվում է։ Այսինքն այդ ընթացքում այդ առաջին խումբը, որը ստեղծել է դա, հա, իրանց մեջ նաեւ եղել են բարձրաստիճան մասոններ։ Եթե ձեր մեջ կան մասոնները, տենց էլիտար դեմքեր եք, հույները մտածել են ոնց անեն, որ այդ մասոնականության մեջ իրանց անդամակցությունը օգտագործվի իշա իրանց Հունաստանի։ Երբեմն տանուլ տալով, երբեմն սայթաքելով, բայց հանուն իրանց շահի։ Մեծ որ դուք ոչ թե դա օգտագործեք ստենդեցի ծոմիցո, տենց յանեմ, թե դուք են մնացած հայերից տարբերվում եք բան, դուք ընդ իրանց մեջ տարբերվեք։ Իրանց այդ դուր է գալի, կա այդ ձևերը, էլի։ Այս ընթացքում իրանք այս 3 սերունդ, որ իրար սենց փոխանցել են այս ռազմավարությունը, ամեն ինչ եղել է, դավաճանություն, չգիտեմ այնտեղ մեջքից դանակ, իրար հետ չխոսկանություն, ինչ-որ վեճեր, ինչ-որ բան, բայց ռազմավարությունը պաշ ժոստ կմում, ու ինքը ֆիքսվել է ինչ-որ բան նաև Հունաստանի սահմանադրության մեջ։ Եվրոմիությունը ընկած Հունաստանի սահմանադրությունը անդադ ինչ-որ ուզում ինչ-որ հոդված փոխածելնի։ Սորոսի կազմակերպություններ ստեղ բացել ինչ-որ գրասենյակներ ուզում էր փոխել, փակեցին։ Ու անպայման չի, որ այս Անդոնը կամ այսօր այդ Մարինա Կարապետյանը թե ինչ է, հա, այս մի էպիզոդի մասին էլ հետարքիր խոսամ, այդ որ նայում եք Անի Սամսոնյանը, իբր թե պասա տալիս, որ այս Մարինա Կարապետյանը ինչ որ եսի մինչա քխա։ Երկուսն էլ իրանք լեգիտիմացնում են, в принципе. There is no such thing as bad PR, okay? There is no such thing as black PR. Իրանք երկուսն են, հավասարապես հանցակից են, այս խունտա իշխանության ճիրաններում մեզ պատերազմի բերելու ու Անդոնի ասած պարտության գիրկը չոքացնելու համար հավասարապես ԼՀԿ ՔՊ no difference whatsoever չկա տարբերություն ասում է օй Մարինա Կարապետյանը ասում է Ադրբեջանում մեր գերիներին լավ են վերաբերվում իսկ դու ինչով ես զբաղված որ գերի չլինի դու ինչի ես դեռ կրում քո մանդատը ինչ ես դու անում ինչով ես դու զբաղված Դու ուզում ես Մարուկյանը գա իշխանության, ես չեմ ուզում։ Դուք երկուսդ էլ հավասար չարիքներ եք։ Նույն ձևի Խուճուճնոցը ինչ որ ստատուս է այսօր գրում, որ ինքը Արցախից գաղթած տարբեր նու փախստական դարձած իր ձեռի շնորհքով ինքն է պատճառը։ Այս Ստոկգոլմյան սինդրոմը է, էլի։ Իր պատճառով տնահան են եղել մարդիկ, եկել են Հայաստանի մարզերում են ապրում։ Ես չգիտեմ այս ընթացքում ինչ պոստեր եմ ես տեսել իմ Facebook-ում, իմ ընկերների ցանկում, ովքեր առավոտից իրիկուն բոլոր գյուղերով, բոլոր շրջաններով ամեն ընտանիքի ինչ որ պետք է հասցնում են ու PR-ի սոված քած խուճուճը ես իր մասին sense բառերով եմ միշտ արտահայտում, որտեղ ինքը պետական դավաճան է, դու քած ես, դու անասուն ես, դու թուրքի վաստակ ես, դու լեշ ես, դու հայվան ես, անասուն ես, չեմ կարում, լիքը հին հունարեն բառեր են, տենց այս հին Հունաստանից քեզ, հա? Նոր հունական ոգով Գրել է, որ ինքը մարզերին իր հիմնադրամից 10,000 հատ տակ վերմակ է ուղարկել։ Վերմակների քանակի եւ ինֆորմացիայի համար ինքը պարտական է Արցախի Հանրապետության սոցիալ-նախարարին։ Ուր է Արցախի Հանրապետություն A, ուր է սոցիալ-նախարարություն B, եթե ամեն ինչ այնտեղ խաղապաններն են անում, ռուսներն են ամեն ինչ տանում բերում, այնտեղ դեղորայք, մեղորայք, ջեռուցում, մեռուցում, բժշկական ծառայություն ամեն ինչ։ Դու քարտուղարուհի է, էլի մի հատ այդպես ժեկի պետք է, արայիկ է, այն էլ է պետական դավաճանն է, պետք է իրան գյուլացելներ հիմա, ու լեշը տենց երկնքի տակ թաղածը չպետք է լիներ։ Այդ ոբշեմ դրա կողքը մի հատ լեշ քարտուղարուհի բերանք եմ անընդհանրել եմ, ու պետք է ցույց տա, որ ինքը օգտակար է, ինչ որ բան է անում։ Ինքը Արցախում նստած հաշվել է քանի հատ Արցախից տնավեր եղած մարդ կա Հայաստանի մարզերում, քանի հատ վերմակի կարիք ունեն, հետո ինքը ասել է այդ խուճուճին, հետո խուճուճը գնացել է վերմակ առել իր հիմնադրամից ուղարկել է եսիմ ուր։ Մանեթ Անդիլյան, Արեգ Հարությունյան, Սյամո Բաբայանի Ժոաննասուն, Տիրոջ մայրիկը Խուճուճ աննասուն, դուք սաղըտ պետական հանցագործներ եք, դուք պետական դավաճաններ եք, դուք խունտա եք, դուք սաղըտ խունտա եք։ Խոսքի է, որ ֆաշիստները սաղին գցում են համակենտրոնացման ճամբար,
Ոսկե ատամները հանում են, մազերը խուզում են, չգիտեմ ինչ էսյան էյան, այն ինչ որ հələ շնչում է, այդ ապրում է այդ կարկասը, շնչող կարկասը, որը շնչող կարկասը առավոտը զարթնի լավ աշխատի, խոսքի 10,000-ը տաձյալ է պետք։ Բերում են տաձյալները առնում են, իրանք ֆաշիստ են, դրանից չի փոխվում են, ֆակտը, որ ինքը ֆաշիստ է։ Դու նացիստ աննասուն հայվան ես հասկանում ես, եզի շուն կնիկ։ Քո պատճառով այս մարդիկ զրկվել են իրանց տներից։ Դու անենց եթիմ կերպար ես, որ քանի Լևոնի բուտկից քո դուս գալը, Արցախը կարար քեզ ամեն արցախցի 10,000 վերմակ տար, ծածկեր վրեց սատկեր բալքի։ Ու չգայր խցկվեիր, հայ ազգի, են ամենա սրբազնագույնի արանքը, մեր միասնականությունը չքանդեր, ինչ եղել է Էրդողանի երազանքը 2016-ի ապրիլյանից, ու քեզ են աշխատացրել, այ քաձ, այ աննասուն, քո գլենդելի հաչացող շներով, քո սենց կուլիսներից քեզ բրդող հրմշտող Ալիկ Արզումանյանով, Գրզոյով, Ժիրայ Լիպարիտյանով, Լևոն Աննասուն, Անտեր Պետրոսյանով զզվել ենք ձեզնից։ Ու դուք խոսում եք Twisted Armenian, շուր տված հայերեն եք դուք խոսում, որովհետև ձեր արածը հայկական չի, հասկանում ես, դու ֆաշիստ աննասուն ես։ Դու իմ ազգի մեջ 2 տարուց ավել մցրել ես քո սուտ գրությամբ, որ ինքը պետք է Արցախցուն ատի, որովհետև իրան Արցախ պետք չի, որովհետև քո աննասուն շիզիկ ամուսին 2001-ին Լևոնը ձեռը բռնել է, ինքն է գրել է, որ մեզ պետք չի Արցախ, մեղրի էլ պետք չի։ Մենք խնդիր չունենք թուրքը պանթուրանիզմ կառուցի ընդուք մինչև Central Asia, հա, կենտրոնական Ասիա։ Դու աննասուն ես, դու դավաճան ես, դու նացիստ ես, քո Մանեթ Հանդիլյանը նացիստ է, քո սաղ ԼՀԿ-ն, քո սաղ Արմեն Սարգսյաննոցը, սաղդ աննասուն եք, դուք լրիվ անարժանապատիվ, դուք կոդրված աննասուններ եք։ Ու այն ազգով, որ հանդուրժում է սա, ինքը գնում է ինքնաոչնչացման, որովհետև ուրիշ թրքային իսրայելյան լեզվամտածողությամբ սատկացնում են հայի ոգին եւ հոգին, ասում են քանը դուխա, դուխով գորա դմդմփու, մի հատ է գլխայք դիր գլխիդ։ Ու ստացվում է մի հատ աննասուն, որ կանգնում է հրապարակում, ասում է վայ, Քարվաճարն ու Ջաբրայելը նույնը չեն։ Հա վայ ասում է, Քալբաջարն ու Ջաբրայելը նույնն են։ Այդ ես դու, որտև իր հայրենիքը չի, որտև բոշի ցեղը, բոշի ցեղը սրանք հայ չեն։ Էսի խումտա է, էսի չգիտեմ ինչ ազգային ծագում է, ինչ ոչիլներ են, ինչ անիծներ են իրանց տակերից դուրս գալի, բայց սրանք հայ չեն։ Իրանք ամեն ինչ որ անում են, գնում է դեմ մեր հայոց պետականությանը, մեր անկախության հռչակագրին, մեր սահմանադրությանը։ Ու ոչ հարգելի ընդդիմություն, դու չես կարա ցույց անես, հետո գնաս տուն։ Վերցրեք են վրանները, որ ուղարկել է ողջ Սփյուռքը ու որ խոճուճ ուզում է ուտի այդ վրանները, մեր զինվորների համար են, բայց ինքը ուզում էր մեր զինվորները լեշ դառնան, ամեն մի միլիարդի դիմաց ծախած մի շրջանում 1000 հոգի, մեր զինվորը իր համար լեշ պետք է դառնա, իրան վրան չի տալիս, օթևան չի տալիս, հրամանատարների գլուխները ուտում է, որի մատաղտղեն գնա, մահանա, զոհվի, հանուն ինչի, իրապես ոչնչության։ Այդ վրանները իրանցից պետք է վերցնենք ու ոչ մեկը տուն չպետք է գնա, որովհետև սրանք ինչքան մնում են իշխանության, իրանք ուզում են ստորագրեն վերջնական պայմանագիր, որը հետո մենք ոչ Արևմտյան Հայաստան ոչ մի բան, ու այնպես չի, որ նույնիսկ այդ սահմանները, որը Արմեն Սարգսյանը իր արևին մեծահոգաբար կհամաձայնվի, կամ կոկոլիկը, կամ եզի հայվանիկը, որտեղ էլ որ դողա, ԱՄՆ դեսպանը կամ Բրիտանիայի դեսպանը, sorry, MI6-ի այդ աննասուն մուրը ձեռը կբռնի, որ չդողա ստորագրի, մենք պրծավ այդ սահմանը,
Միևնույնը մեզ ֆիզիկական բնաջնջումից ոչ մի երաշխիք չի տրվելու։ Մեր ամբողջ տնտեսական գոյությունը, այն տնտեսական պայմանները, որոնք կարևոր են, որպեսզի մենք գոյություն ունենանք, լինելու են 100%-ով կախված կողքի երկրներից, որպեսզի հայը երբեք գլուխ չբարձրացնի։ Գլուխ չբարձրացրած հայը 10 տարի, 15 տարի, 20 տարի հետո նորից լինելու է թուրքի թիրախ։ Ու բնաջնջվելու է։ Խորհրդային միությունից հետո Լևոնը ամեն ինչ արել է, որ մեր բնակչությունը պակասի։ Հայամետությունը, հայախոսությունը, հայ մտածելակերպը ամբողջովին վերանա։ Չլինի հայոց պետականություն։ Ու հիմա ինչքան ջհուդաթուրք անասուն կա իր արսենալում, սաղ բիձեքին խոդի ա տվել, էլ Անդոն, էլ չգիտեմ, այս Լիպարիցյանը, այնտեղ մարդիկ էլ կան, իմ մոտ ունտենամ գրում ա, որ այդ անասուն ինչ որ MFA ելնի, դուք շաշ եք, դուք հայի բան եք վաբշե։ Մենք պետք է մեր ազգը փրկենք հիմա, ու դա պահանջում է ռազմավարություն, ճիշտ ձյաձերի միջև, ես գտնում եմ մերձավոր արևելքի հայությունը, Ռուսաստանի հայությունը, հանձինս իրանց էլիտաների, բիզնես, հոգևորական, մտավորական, քաղաքական, պետք է իրականացնի հունական պրոյեկտի նման հայոց ազգի ազատագրման, հողերի ազատագրման ծրագիր։ Ու պատահական չէր, որ Հունաստանի արտգործնախարարը այսքան սենց միակ արտգործնախարարն, որը պատերազմի օրերին այցելեց Հայաստան եւ ամենահայամետ հայտարարությունները թե բովանդակությամբ, թե քանակով, այս ամբողջ ընթացքում իրականացրել է Հունաստանի արտգործնախարարությունը եւ պաշտպանության նախարարությունը։ Եվ մենք պետք է համակարգենք մեր հարաբերությունները այնպես, որ Ռուսաստանի ցանկացած իշխանություն չփորձվի գնա տոկոսայինորեն ավելի թրքամետ ճանապարհով, կամ բալանս պետք է լինի, կամ մերը պետք է լինի։ Հատար հատ հողերը պետք է հետ բերվեն։ Դուք չեք կարա այսօրվա ժամանակային մտածելակերպով մտածեք, թե ապագայի հայի առջև ինչպիսի պատմական իրադարձություններ են ծառանալու տարածաշրջանում, որտեղ իր համար հնարավոր կլինի այդ հողը հետ բերել կամ ոչ։ Դա է նպաստավոր պայմանները, այդ ոչ այդքան նպաստավոր պայմանագրերի ժամկետային լինելուց, այդ պատուհանը միշտ թողել է։ Հիմա այս Արմենը Սարգսյան, Նիկոլի կնիկը, Անդոնը, Զորաբը, Զորաբին փոխարինածը, ՊՆ կոչված այդ վաղարշակը, այդ կզծրած լիքը հինունար են բառեր, իրանք ուզում են փակ պատուհան։ Իրանք ուզում են սաղ փակեն, հենց այս թվին հենց հիմա, once and for all, վերջացնեն հայկական հարց կոչվածը։ Ու ոչ մեր աստվածաշնչյան առաքելության տեսանկյունն է իրանց դավանաբանական առումով հասանելի, ոչ մեր ազգի այսպես նկրտում, այս ասունցի Դավթյան այ այդ ոգին, որը նույնիսկ խորհրդային միությունը քաջալերում էր, հա, չէր կոտրում եւ այլն եւ այլն։ Ոչ մեր ցեղասպանության պահանջատիրությանը, ու անդադ մեզ տանում են դեպի սուկ։ Նստի սքա, դու կրավագի, լաց եղիր, այսպես տխուր դեմ կընդունի եւ սենց, oh, that's it, everything is gone, բան սենց, բեկել չգիտեմ, մանդ որ ընդդիմությունից եմ այդպես բաներ տենում, մի հատ էլ ջութակ վերցրում նվագի ծավտ տանը։ Չո вы все грустите, արա, զենքը վեկալեք նստեք։ Դու ունես ուղիղ այնքան հայրենիք, ինչքան ուզում ես։ Եթե չունես, ում չես ուզում։ Ой, որ դու չես ուզում, չի կարա свято место пусто не бывает, չի կարա այդ տեղը ուրիշ մեկը չուզի, ինքը գալի ուզի, ինձ չէ որ դու չուզեցի, այդ հողը նստեց ասես դե լավ, դե լրվեմ դու, լրվեմ, ինչեւ մտածես ուզում ես, թե չես ուզում։ Այդ հողը շատ սիրուն աղջիկ է, սիրունների սիրուն։ Քանի դու նստել մտածում ես ուզում, եմ չեմ ուզում, անպայման ուզող պետք է գա։ Մայր Հայաստան։ Մի դու ուզում ես այդ Մայր Հայաստանը Թուրքի հարեմ մտնի, կամ մի 100 տարի էլ մտնենք ռուսական ֆեդերատիվ բան դառնանք, օկրուգ դառնանք, այսօր Պուտին ձյաձյան ստորագրել է օրենք, ով որ տարածքներից ինչ որ բան ուզի, պետք է 10 տարի գնա բանտում նստի։ Հիմա անհատները 10 տարի բան չեն ուզենա նստեն, բայց սա ազգը 100 տարի նստելու է։ Կարող է բան չի, կարող է շատ լավ բան տա։
Բայց դուք հասկանում եք, ընդունում եք, որ 2.5 տարի առաջ դուք սերժ չեք մերժել, դուք մերժել եք սուվերենություն։ Ու այդ պատային վիճակը ստատուս քվոյը, որ ստեղծված էր, դա իսկապես լավագույն ճանապարհն էր։ Ու ոչ ոք չի մտածել։ Իսկ հիմա պետք է մտածելով աշխատել։ Ես չգիտեմ վաղը ինչ կլինի, բայց ինչպես տեսնում եք, հակառակորդ կողմը հանձինս թավշյա անասունների հավաքվում ու որոշում է հաջորդ քայլը քեզ ոնց է ծախելու, շքամով է ծախելու, ու դու հարց չես բարձրացնում, ինչի Արմենը Սարգսյանն sense նամակ գրում, ինչի է ԱՄՆ-ի դեսպանը գալիս Նիկոլի մոտ, դու դրանք չես արգելափակում։ Ինքը ռազմավարությամբ է քո դեմ աշխատում, իսկ դու իր ռազմավարական քայլերը թողում ես, որ իրականացնի, դու դրանց բան չես դառնում, չես արգելափակում, իսկ դրանք արգելափակել է պետք։ Ժամ առաջ հեռացնել։ Այնպես որ այս էր այսօրվա բացատրությունը, հուսամ հետաքրքիր էր, այսօրվա իրադարձությունների իմ ամփոփումներ, իմ գնահատականը, որի հիման վրա ես գտնում եմ, որ ժամը ժամից անցել է։ Մենք վաղը պետք է զգետնենք այս թավշյա խունտային, կոկոլիկին, կեկելիկին պահենք որպես դիսերտ դեկտեմբերի 10-ին, երբ որ Տաջիկստանը ու Թուրքիան բոլոր լրատվամիջոցներով դնելու են մեր զենքը, որ իրան գրավել են, չեն գրավել, առել են Խուճուճից, ի ցույց են դնելու, մենք պետք է ի ցույց դնենք աշխարհին, տես Չաուշեսկոյան նման կադրեր։ Դատարան, դահլիճ, ռազմական տրիբունալ, հրապարակ, եթե չէ, ուրեմն Անդոնը հաղթում է, ուրեմն մենք կոդրված բարոյահոգեբանորեն բանակ չունեցող, ուժ չունեցող ազգ ենք։ Ընտրությունը ձերն է։ Շատ մերսի, որ լսեցիք, մաղթում եմ բարի գիշեր, լիքը բաճիկներ։ Բայ։